Արտահերթ լուր։ Քիչ առաջ Իզմիրիան բժշկական կենտրոնից տեղեկացանք, որ Սերիան Սարոյանը, բացառիկ մանրամասներ, Շամշյան քաղաքի տեղեկություններով այսօր Գերմանիայից հատուկ բժիշկների խումբ է ժամանում Երևան, որպիսի Իզմիրիան բժշկական կենտրոնից Գերմանիա տեղափոխեն ազգային ժողովի նախագին աջակմավոր գեներալ Սերիան Սարոյանին, ով գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում։ Բոլորը պետք է իմանան, մեր Ալբերտի լուսանեկարի հեղինակին, մեր Սիփանին, քչերը գիտեն, որ նա Դավիթ Դավթյանի կարևոր գրառումը, Դավիթ Դավթյանն իր ճում գրել է, մեր Արցախի Ընկեր Տիգրանի գրառման մասին մի քանի օր է մտածում է։ Սակայն այդպես էլ մնաց մտկերումս։ Միջդեռ բոլորը պիտի իմանան, մեր Ալբերտի լուսանեկարի հեղինակին, մեր Սիփանին Հաչար եգիտես, սակայն նա այդ լուսանեկարով ապրում էր եւ ալբերտի զոհվելու լուրը լսելով ինքնալ մի բան կորցրեց։ Շատ կարևոր մեկին կորցրեց։ Չի գիտեմ գուցե եղཔ་ էր enger հaryanakից, սակայն հաստատ մեկին կորցրեց։ Մի բան էլ, երբ իմացանք զոհվելու մասին, բոլորս ցնցվեցինք, ափսոսանք եւ ցավ կար։ Սիփանը փոքր երեխայի նման սենյակի մի անկյունում քաշված արտասվում էր։ Ինքներս մեզ թափծրեցինք, որ Սիփանին մխիթարենք երկար ժամանակ նա այդ կորեստի մեջ էր Սիփան ալբերտը մեր հերոսը նաև քոշնորիվ է հերոս քո համար ցարայության ջրականում երբ տեսնում էին նկարահանող խմբին զարմանում էին թե ինչու են հենց ամենածանր ուղությամբ եկել բայց զարմանալի բան իրականում չկար sona arshunetsin իր facebook-յան էջում գրում է Ող밤 զգեսով հայ ժողովուրդ։ Տես ովքեր են։ Տասնյակ տարիներ տզրուկի նման ծծել քո Արյունը եւ այսօր Միամիտ կամ ժողովրդի ծախվող mass-այօկնությամ կարողանում են մի քանի 1000 դրամով կաշառել որ կրկին غان իշխանության։ Կրկին <th>անեն ու դուք մի փոր հացի համար ապրող ժողովրդի ծախվող mass-ա մի քանի օր գուշտ ուտելու ստամոքսներդ գոհացնելու համար ծախվում է ղազգի <th>ալանչի վիժվածքներին դուք ծախվողներդ հենց դուք եք մեր երկիրը նման իրավիճակի առաջ կանգնեցրել։ Այսօր խորհրդան նագցական եւ սերժ ավանեցյանական տականկնային բերիկլեցիկ խորհրդարան ու հենց դուք եք այս օրոքում նրանց մետաստազներին, որ հաղթեն այս տեղական ինքնակառավարման ինստիտուտներում, շանս տվեցիք Ղարաբաղյան կլանին, որ կրկին իշխան ձэс, այսինքն դուք սովորեք ստրուկի ղարքավիճակում ապրելու։ Այնպես որ դուք իրավունք չունեք այս իշխանություններ դժգոհելու եւ ոչինչ պահանջելու։ Ուղղակի խղճում եմ ժողովրդի դիտակից չծախվող mass-ային, որ ստիպված է ձեր ծախվողներդ հանդուրժել, բայց միչեւ երբ եւ զոնա արշունացի գրող հրաապարակախոս Ինչու ադրբեջանը պատերազմեց Փաշնյանի օրոք եւ ինչու է այժմել ուժի ճանապարով մի chance կuzum Սյունիքով ինչու դա չերանում նախկինում այս հարցն ունի բարձ պատասխան Ստեփո Պաղամալյան Ստեփան Ղամալյանն իր աջում գրում է. «Ինչու՞ Ադրբեջանը Փաշինյանի օրոք պատերազմել, եւ ինչու՞ հիմա այլ ուժի ճանապարհով մի chance-ի է ուզում Սյունիքով։ Ինչու՞ դա չէր անում նախքինում։ Այս հարցն ունի մի շատ բարձ պատասխան, որովհետեւ Նիկոլը մինչ հիմա միակ ղեկավարն է, որ Արցախի տարածքները ոչ ոքի չի խոստացել եւ բարձրացել է Արցախը Հայաստանը եւ վերջ։ Բանակցությունների մեջ էր ուզում ներգրավել նա՝ Վարցախը, որը բանակցության սեղանից դուրս էր հանել Ռոբերտ Քոչարյանը, Փաշինյանը՝ Ու երեկ էլ ըստ ասած, որ անգամ միջավճ տրամադրելու բանակցություններ չի կարող լինել։ Ահա պատճառը ազերիների հիստերիայի մարդիկ բան են պայմանավորվել, հիմա էս Փաշինյանն եկել է կելա, ու բոլոր պայմանավորվածությունները փոзմիշի անում։ Ա Հայաստանի հանրապետության մինչ հիմա ղեկավարներից Ադրբեջանի միակ թեշնամինն է Նիկոլ Փաշինյանն է ու դա իմ համար իրական պարտավորվածություն է։ Ընտրել հենց իրեն, իմ երկրի վարչապետը պետք է լինի հենց Նիկոլ Փաշինյանը, խաղաղություն եւ բարություն մեր երկրին։ Շնորհակալություն եմ հայտնում ՀՀ կառավարությանը հանձին վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Վանո Սիրադեգյանի ID, Վանո Սիրադեգյանի ID-ին Ռոզանտոնոյանը ազատությանն է փոխանցել իր հայտարարությունը։ Շնորհակալություն եմ հայտնում ՀՀ կառավարությանը, հանձին Վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Վանո Սիրադեգյանի հողարկավորության կառավարական հանձնաժողով ստեղծելու եւ Աջունը Հայաստան տեղափոխելու անկեղծ ջանքեր գործադրելու համար։ Շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր այսօրերին անկեղծ ցավակցում եւ զորակցում են մեզ։ Ուզում եմ տեղեկացնել, որ Վանո Սիրադեգյանի ցանը վերադարձը Հայաստան՝ գիրականացնեմ ես։ Խնդրում եմ զերծ մնալ ավելորդ մեկնաբանություններից եւ շահարկումներից։ Ազատության ճշտող հարցին արդյոք հ Եթե հեռանկարները հստակ լինեին, ցանը վերադարձ չէի կոճի, ցանը լույս, ցանը վերադարձ։ Հարցին ինչու որոշեց Աջյունի վերադարձի հարցով ինքը զբաղվել, արդյոք ça նշանակում է, որ կառավարությունից nęx սերտած է Վանոսիրադեգյանի ալին միայն արձագանքեց։ Ոչ, կառավարությունից nęx սերտած չհստակեցնելով որոշмам պատճառները, Հայաստանի պետական կուսակցական հասարակական գործիչ Գրող Եփրաپارակախոս Վանոսիրադեգյանը մահացել է հոկտեմբերի 15-ին 75 տարեկան հասակում նրա հուղարկավորության կազմակերպման նպատակով կստեղծվի կառավարական հաշնաժողով, որտեղ կքննարկվեն սոքո առողջության հետ կապված բոլոր հարցերը ազատությանը փոխանցել են կառավարությունից հավելելով որ մանրամասներ կհաղորդվեն Սիրադեգյանի հոկե հանդեսի եւ հուղարկավորության շուկեդները բարձ լինելուց հետո Double unexpectedly when if you are human you are thinking that the, if there is covid that people have to behave differently that reminds me takes me back to Kipling's story about the jungle. When there's a big trouble, there is drought, there's no water, even the animals, the tigers, the lions, they stop fighting because they all go to the water, to the life. Well, we had the COVID, a huge world tragedy, but our neighbors didn't behave like in the, in the books of kipling and we had a war so double tragedy and we lost not only our compatriots or friends in a covid battle but also in the battle of the war and these are mainly young lives so i want to start with one thing that i would like to ask you to do i would like to ask everybody here to pray for a minute for oh, and think of uh, those people that you have lost in covid and in the war please thank you Otherwise, I hope that you, dear participants, those here and those online, will thoroughly enjoy Dilijan. Will thoroughly enjoy Armenia, and you will be coming here again and again. And because I know a lot of you are also businessmen, investors, so I'm looking forward to work you with you on doing business in Armenia. So I'm looking forward on a positive way to the future because this conference is about the future. It's about the future of the world, is about the future of the region, but also it's about the future of my nation and our country, a wonderful country called Armenia. Welcome to Armenia, welcome to Summit of Minds. Thank you. <laughs> կառավարության հարգելի անդամներ, հարգելի հյուրեր ողջունում եմ մտքի հայկական երկրորդ գագաթնաժողովի անցկացումը Հայաստանի Հանրապետությունում, Դիլիջանում եւ ողջունում եմ նաեվ այն, որ չնայա